Շնորհակալություն հարգելի գործընկերներ, հարգելի կառավարություն, այսօր կրկին բարձրաձայնելու եմ մի կարևորագույն խնդիր, որը վերաբերում է կրկին գյուղացուն։ Կառավարությունը այսօր մի շարք ծրագրեր է անում, այն է գյուղատնտեսական, գյուղատնտեսության զարգացման, եւ հենց այս միտումով տրվում է գյուղատնտեսության զարգացման համար 0%-ով վարկեր։ Սակայն դա այսօր այնինչ կատարվում է բանկերի կողմից, դուրս է գալիս կառավարության հայտարարությունը մնացել է ընդամենը հայտարարություն։ Բանկերը փաստացի սաբոտաժի են ենթարկում եւ գյուղացիներին չեն տրամադրում այդ վարկերը եւ արդյունքում գյուղատնտեսության ակտիվ շրջանում գյուղացին չի կարողանում վերցնել վարկեր։ Կամ գյուղացուց պահանջում են պարզապես գրավադրմամբ վարկեր կամ սպառողական վարկեր, չտալով հնարավորություն գյուղացուն 0%-ով վարկեր վերցնելու։ Եվ արդյունքում մենք վաղը կամ մյուս օրը ունենալու ենք ճգնաժամ հենց գյուղատնտեսության տեսանկյունից։ Այսօր բառացիորեն գրեթե ամեն օր ունենում եմ հենց թե դիմումներ, թե զանգեր հենց նույն խնդրով վերաբերող, եւ Շիրակի մարզում կարելի ասել գրեթե բոլոր բանկերը, որոնք որ պետք է տրամադրեն այս 0%-ով վարկերը, չեն տալիս այդ վարկերը։ Միևնույն ժամանակ այն տոկոսադրույքով, ցածր տոկոսադրույքով վարկերը, որոնք որ կառավարությունը հստակեցրել է եւ պետք է տա մինչեւ մոտ 15 միլիոնի մասնակի է տրվում, որից հետո երբ գյուղացին փորձում է ավելացնել այդ վարկը եւ զարգացնել իր տնտեսությունը, նորից կանգնում է խնդրի առաջ, որովհետեւ արդեն ունի վարկ, այն է 3 միլիոն եւ փաստացինքը կարող էր ունենալ 15 միլիոն, որի հնարավորությունը կառավարությունը տվել է։ Այստեղ դառնում է մի խնդիր, որ կառավարությունը ուզում է մի շատ լավ ծրագիր անել, բանկերը ընդդիմանում են եւ արդյունքում դուրս է գալիս, որ կառավարության լավագույն ծրագրերը ուղղակի ձախողվում են։ Ես հորդորում եմ եւ առաջարկում եմ հարգելի կառավարություն վերահսկողությունը խիստ սահմանել, որովհետեւ այս ամենում գյուղացին միմիայն մեղադրում է կառավարությանը եւ ոչ թե բանկերին։ Եվ եթե կան պատճառաբանություններ, որ առավել էֆեկտիվ չէ գյուղատնտեսական վարկերը տալը, ապա եթե էֆեկտիվ չի, ուրեմն էֆեկտիվ էլ չի այսպիսի ծրագրեր իրականացնելը։ Շնորհակալ կլինեմ, եթե վերահսկողությունը սահմանենք եւ այս կարճ ժամանակահատվածում, երբ որ պետք է կանգնենք գյուղացու կողքին, որովհետեւ սեզոնը արդեն փակվում է, լինենք իրապես գյուղացու կողքին եւ այս ճգնաժամային տարում մենք գոնե գյուղատնտեսության առումով լինենք ապահովագրված։ Շնորհակալություն։ Աննա Կոստանյան,